Եթե իշխանություններ այսօր դիվիճակի չեն այլ ընդրանքի մասին խոսել, սա այնպիսի կարևոր ազգային խոյադևական խնդիրը, որ նրանք պետք է համարձակություն ունենալ բանակցությունները հանձնարարել այլոց։ Ես ամենամեծ վատացանությունում ասում, եթե այսօր լիազորություն դրվի ինձ մի խումբ դիվանագետների, ես ուստացնում եմ ձեզ, շատ կարճ ժամանակում, 2-3 ամսվա ընթացքում գդրուկ կարելի է իրավիճակում փոխություն մտցնել, բայց այստեղ մի քանի նախապայման կա, այդ լիազորությունը պետք է լինի 100%։ Երկրորդ, Փաշինյանը 3 ամիս պետք է լրի, ուղղակի չխոսա, այնքան վնաս, ինչքան հայ ժողովրդին և Հայաստանին դրվել է, ինչքան Փաշինյանի խոսելու արդյունքում դա եղել է, այդ ուրիշ չկա, որ այդքան վնաս թողած լինի։ Փաշինյանի խոսալը մեր կրտին բերել է պատերազմ, Փաշինյանի շարունակել խոսալը պատերազմից հետո այդ ամբողջ եղած շեղածը առավել խորացրել, այսօր Փաշինյանի շարունակել խոսելը առավել բարդացնում է իրավիճակը և օրից օր ավելի ծժվարացնում է ինչ որ իրավիճակ փոխել։ Առաջի պայման, որ լիազորություն դրվի մի խումբ դիվանագետների, և ես պատասխանություն կվեցնեմ այնտեղ, գդրուկ 2-3 ամսվա ընթացքում իրավիճակ փոխելու, բայց այդ 2-3 ամսվա ընթացքում Փաշինյանը ուղղակի պետք է լրի, չխոսի ոչ հանձնաժողովներում, ոչ կառավարության նիստում, ոչ ազգային ժողովի անդյունից, ոչ ասուլիստա, ոչ հարցազրույցը, սա կարևոր նախապայման է։ Իսկ թե այդ բանակցային խումբը ինչ է անել, 3 հիմնական բան, առաջին, շատ ակ պետք է փոխել բանակցությունների դրամապանությունը և նարատիվը, սրա վրա շարժում դարձնել, շատ նուրբ բան եմ ասում, ոնց կարելի այդ նարատիվը փոխել, մենք բանակցում ենք ոչ թե անարդար պատերազմի արդյունքում ստեղծված ոչ հավասար պայմաններում, ինչ որ հավքև պատերազմի սվարնալիքի տակ գնալ հարցի լուծման խաղաղության պայմանագիրը ստորագրելով, այլ մենք մտնում ենք բանակցությունների մեջ, այո, անարդար պատերազմի արդյունքում ոչ հավասար պայմաններում, որոնելու այն ճիշտ ճանապարհները, որը հնարավորություն կստեղծի Հայաստանին և Ադրբեջանին վերջովերջո հասնելու արդար և գայուն խաղաղություն։ Այս նուրբ տարբերակումը պետք է անպայման արվի և առաջի կարևոր քայլն է բանակցային դրամապանությունը և նարատիվը փոխելու համար։ Երկրորդ, պետք է ընդլայնել այսօր արգա բանակցային օրակարգը։ Այսօր բանակցային օրակարգում հայկական պահանջ չկա, այնտեղ կան միայն Ադրբեջանի պահանջները, Հայաստանի պատվիրակությունը Վաշինգտոնում և այլուր բանակցում են միայն ու միայն գտնում են Ադրբեջանի պահանջներին այնպիսի փաթեթավորում դա, որը ընկալելի կլինի այս ժողովրդի համար, այսինքն վերջին արդյունքում գանի ասեն, նայեք, չէ, դա այդպես չէ, սա նշանակում է, որ թերևս ինչ-որ հնարավոր հույսեր կան և այլն։ Ընդամենը աշխատում են, որպեսզի Ադրբեջանի պահանջները բավարարած լինելով հանդերձ, այնպիսի փաթեթավորում դան, որ մեր ժողովրդի համար ավելի ընկալելի լինի։ Ադրբեջանը նույնիսկ դա ցույց տալիս այսօր, Ադրբեջանը ուզում է իր պահանջները այնպես գրվեն, որ դարաբնույթ մեկնաբանությունների հնարավորությունը չլինի։ Այսօր բանակցությունները գնում են դրա շուրջ, այդ օրակարգում հայկական պահանջ չկա։ Երրորդ, պետք է դնել այդ պահանջը բազմաթիվ այլ խնդիրներից, առաջնային այդ պահանջում պետք է լինի հետևյալը, սրա վրա աշխատում դարձրեց, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սովետական շրջանում կարգավիճակի հարցը պետք է դնել օրակարգ։ Ես շատ զգուշ եմ ասում սա, ուզում եմ, որ չաղավաղվի։ Այդ փաստի քոյությունը սովետական շրջանում, որ լղի մի եղել է ինքնավար մարզ, այս փաստը պետք է լինի այսօր բանակցությունների օրակարգում։ Եկեք չմոռանանք, որ այդ փաստն էր այն ժամանակ 91-ին, որը հնարավորություն տվեց Արցախի ժողովրդին
ցկտելու ինքնորոշման, անցկացնելու ռեֆերենդում։ Այդ փաստը օրինականացրեց եւ միջազգային հանրության համար ընդունելի դարձրեց հենց այդ փաստի գոյությունը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը քրեական շրջանում ունեցել է ինքնավար մարտ։ Այդ փաստի գոյությունը այսօր պետք է դերել դնել սեղանի վրա, որը ես համոզված եմ դա նոր հնարավորություններ կբացի քաղաքական եւ իրավական ընդոր լուծումների գնալու բանակցությունների արդյունքում։ Այս հարցը օրակարգ վերելու խնդրում ուղղակի հակապաստարկ որևէ մեկը չի կարող ունենալ։ Սա հավատացեք միջազգային հանրությունը միանգամից վերցնելու է, ընդունելու է եւ վերելու է բանակցային շեղան։ Ադրբեջանը հնարավոր է դիմացնել, բայց նրան կստիպեն, որտեղ շրադեմ հակապաստարկ չկա ուղղակի։ Իսկ Ադրբեջանը եթե ուղղակի բնթի եւ թեմ լինի, որ սա մտնի օրակարգ, հավատացեք Ադրբեջանը շատ լուրջ միջազգային իրավունքի տեսանկյունից խնդիրների առաջ է գտնվում։ Որտեղ այս հարցի մերժումը օրակարգ մտնի, դա արդեն Արցախի ժողովրդին միջազգային հանրության օգնությամբ հնարավորություն է տալու, որ արդեն ցկտի անկախության։ Դա էս միջազգային օրենքի դառն ու ոննե մասն է, ոգնե մասն։ Սրան շուրջ երկու կարծիք կուղակի միջազգային իրավունքի հանրությանը չկա։ Սա ես ընդամենը մի փոքր ուղղված եմ դվել, թե ինչ կարելի է անել։ Դու այս բոլորը շատ խաղաղ, հանգիստ, դրամապանության, չափավորության սահմաններում հնարավոր է անել, մտնել լուրջ բանակցություններից մեջ, ոչ թե գնալ հավքի եւ պատերազմի սվարնալիքի տակ, լաչինի կորիդորի, ուրեմն շրջափակման վայրերում գնալ ինչ-որ պաստաթուղթ ստորագրել։ Սա որպես ինձ նախկին դիվանագետի փորձ ունեցող մարդու այդ ճանապարհը անցած ինձ համար ուղղակի անհասկանալի է։ Ես սրան ուղղակի բացահայտում եմ, նորից եմ բրկնում։ Դուք հնարավորություն ինձ մի խումբ դիվանագետների լրեք երկու երեկամից, մենք վերցնում ենք պատասխանատվություն, ես ձեզ վստահեցնում եմ, բանակցություններում լինելու է հայանվաս լրջակում գտրուկ փոփոխություններ։